Անկեղծ ասած, համանախագահողների սեղմ հայտարարությունից և Նիկոլ Փաշինյանի ու Ալիևի մեկնաբանություններից դժվար է ամբողջական պատկերացում կազմել բանակցությունների բուն ընթացքի մասին, բայց ինքնին բանակցությունների փաստը գնահատելի է, կարևոր է, որ խոսակցությունը կայացավ, բայց ամեն դեպքում պիտի արձանագրեմ, որ բանակցային գործընթացի արդյունավետության համար շատ հեռու ենք. Այդ մասին է վկայում թե Փաշինյանի մեկնաբանությունները, թե Ալիևի, բայց նորից եմ կրկնում, ինքնին երկխոսության փաստը գնահատելի է, և կարծում եմ, որ հետագա բանակցային գործընթացում հնարավորություն կլինի կողմերի դիրքորոշումների հստակեցման առումով առաջընթաց արձանագրել, բայց այս պահին, ինչպես եւ ենթադրվում էր, որևէ առաջընթաց, որևէ բեկում, այսպես ասած, տեղի չի ունեցել, ինչ եւ միանգամայն ենթադրելի է։ Այո, ըստ Ալիևը հայտարարել, որ նոր ֆիլմի մասին ըստ էության մասով, դա ինչպես կմեկնաբանեք։ Եթե ուշադրություն դարձրեցիք Ալիևի և Փաշինյանի մեկնաբանությունները շեշտադրումների, ձևակերպումների առումով մի փոքր տարբեր էին, և այս առումով շատ կարևոր է, թե կողմերի յուրաքանչյուրը ինչպես է գնահատում բանակցությունների փաստը, յուրաքանչյուրը ինչ հետևություններ է արել, և կախված նաև հետագա քայլերի գործողություններից կարելի է ավելի ամբողջական պատկերացում կազմել տեղի ունեցած քննարկման բանակցությունների արդյունավետության մասին։ Միայն այդ արդյունավետությունից դատելով մեկնաբանություններ անել և հեռուն գնացող եզրակացություններ անել, չեմ կարծում, որ հիմա տեղի։ Ըստ պահին Ղարաբաղի վերադարձի բանակցությանի որքանով է թաբանական համարում։ Դատելով 3 տեղի ունեցած քննարկումներից Ղարաբաղի, Արցախի ներկայացուցիչների բանակցային սեղան վերադարձի հարցը կարծես թե չի ուրվագծվում։ Բայց եթե մենք ուզում ենք, որ Արցախը դառնա բանակցությունների լիարժեք կողմ, նախ անհրաժեշտ է, որ մենք ինքներս համապատասխան քայլեր ձեռնարկենք, որովհետև առանց տնային հանձնարարությունների, առանց ռազմաքաղաքական, տնտեսական և մյուս բաղադրիչներով համապատասխան քայլերի գործադրման, ակնկալել, որ Ադրբեջանը սիրահարժանքը համաձայնվի բանակցային գործընթացում Արցախի լիարժեք ներգրավմանը, մեղմ ասած միամտություն։ Եվ այս առումով կարծում եմ, որ ժամանակն է, ուշացել ենք նույնիսկ, և անհրաժեշտ է օր առաջ Հայաստանի և Արցախի միջև համապարփակ ռազմավարական դաշին կնքելու գործընթաց սկսել։ Քանի որ ինքը խախտելու է ի վերջո զինատատարը, այդ սարքավորումները, որոնք որոշվել է դեղատրեն, բայց չեն դեղատրվել, չեն լինի այնտեղ, որպեսզի միջազգային համայնքին ասեն, թե ճիշտ ով էր խախտել։ Ակնարկվում էր մարդասիրական գործունեություն սկսելուց ավարելու մասին, ինչ ֆորմատ է ենթադրում ձեր տեսակետով։ Չգիտեմ, բարձրավոր չգիտեմ, թե ճիշտ ինչի են ակնարկում, ենթադրեմ քերիներ կամ մոլորվածներ, որ անձեր են սահման և այլն փոխանակման, որովհետև հնուց մնացած շատ այդպիսի հարցեր չկան, որ տակավին կարելի այսօր լուծել, բայց շատ ժամանակը, այսինքն մի քանի ամիս առաջ, մեկ տարի առաջ առավելակույնը այդպես հարցերը, այդպես տեղի ունեցած հարցերը կարելի է, որ այսօր լուծեն, այսինքն իրենք իրենց մոտ գտնվող հայ բանդարգյալին, որ թատավարտեցին էլ 20 տարով և այլն, կարող է ամբարդ արձակեն կամ փոխանակեն։ Պարոն Եղազյան, ինչպես է գնահատում երեկվա Փաշինյանի և Ալիևի ունեցած հանդիպումը, Նիկոլ Փաշինյանը դրական էր գնահատել, նորմալ էր գնահատել հանդիպումը, ինչպես նաև Ալիևը արդյոք դրական գնահատել այդ հանդիպումը, ինչպես նաև Մինսկի խումբը հայտարարել հանդես եկել, որտեղ նշված նշել էր, որ այդ հանդիպումը կարուցողական և դրական ապահովում է անցել։ Այս հայտարարությունից ելնելով ինչ կարելի է ասել։ Այնպես է, մի քիչ դժվար է այս պահին գնահատել, որովհետև տեղերվս տեղեկատվության պակաս կա, որովհետև երբ որ Նիկոլ Փաշինյանն ասում նորմալ է, երբ որ նմանատիպ գնահատական է տալիս Ալիևը և նմանատիպ գնահատական է տալիս նաև հանձնախումբը, այդ ժամանակ հարց է առաջանում, որովհետև բոլորը ունեն տարբեր շահեր, ինչ է քննարկվել և ինչի շուրջ է նորմալ, որը բոլորի համար կարող է ընդունելի լինել։ Շտապողական դեռևս պես գնահատական չտանք, սպասենք, երբ որ Փաշինյանը պես կներկայացվի,
ինչ է եղել հանդիպմաժակ, ինչի շուրջ են բանակցել, որտեղ ամեն դեպքում բանակցությունը երկար է տևել, մոտ 3 ժամ, կարծում եմ որոշակի հարցեր շոշափվել են, եւ պետք է ուղղակի հասկանալ, թե ինչի շուրջ են զրուցել, եւ մի կարևոր հանգամանք, Արցախի, երբ որ հայկական կողմը ժամանակին շեշտում էր, որ պետք է Արցախը ներգրավված լինի, Արցախի իշխանությունը ներգրավված լինեն բանակցային գործում, այս հարցը լուծվել է, թե ոչ, սա նաեւ կարևոր հանգամանքներից մեկն է։ Քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը սխալ է համարում այն ձևակերպումը, որ թե օրինակի համար երբ է Արցախը վերադառնալու բանակցային սեղանի շուրջ, քանի որ Միսկի խումբը իր Ստեփանակերտ այցելություններով իսկ հաստատել է, որ Արցախը բանակցային կողմից չէլ դուրս է գալ, սա ինչպես հասկանալ։ Խնդիրը, երբ որ բնականաբար Արցախը խնդրի կողմ է, եւ բայց դեռ չի նշանակում, որ այդ այցերը նշանակում են, որ մասնակցում է բանակցային գործընթացին։ Բանակցային գործընթացին Արցախը պետք է մասնակցի որպես կողմ, երրորդ կողմ։ Հայաստանը չպետք է բանակցի Արցախի փոխարեն։ Մենք խնդրի Հայաստանի կողմը խնդրի երաշխավորն է, ասես Արցախին սատարող ուժն է, բայց անպայման կարծում եմ, որ պետք է նաև Արցախի մասնակցությունը անմիջական լինի սեղանի շուրջ։ Այդ այցերը դեռ չեն նշանակում, որ նա բանակցության կողմ է։ Իսկ ինչպես եք տեսնում Արցախի բանակցության սեղանը, այսպես ասած, վերադարձը։ Ինչպես է դա հնարավոր, ինչպես եք պատկերացնում, ինչ քայլերով, ինչ միջոցներով։ Ասեք, սա այսպես հարցազրույցի շրջանակում արագ պատասխան այսպես ակնկալող հարց է, պետք է քննարկվի, ինչպես կարող է վերադառնալ։ Բայց կարծում եմ մենք մի քանի մոտեցումներ պետք է հայկական կողմը ավելի կոչ դներ, երբ որ այս իշխանապողությունից հետո առաջացել է նոր իրավիճակ եւ նոր իշխանություններ կարող են մի փոքր այլ մոտեցումով սկսել։ Առաջին հանգամանքը ուղի շեշտեի հենց 16 թվականի ապրիլը, երբ որ Ադրբեջանը խախտեց շատ կոպի ձևով 94 թվականի կնքված զինադադարը, այսինքն առաջացավ լրիվ նոր իրավիճակ եւ այստեղ շեշտադրումները կարող էր հայկական կողմը փոխել։ Բայց դեռևս սպասենք մեր իշխանությունների, Հայաստանի իշխանությունների արձագանքին եւ ներկայացմանը, նոր մնացածը հասկանալու։